Շատ են ասում, որ այսօր էլ տեսեք այդ պահանջը դիմակի մտցնելուց հետո շատ են ասում, որ տարածված է, որ դիմակը գրում են սենց, հետո ոստիկանը մոտենում է, ասում են ես գրում եմ դիմակ։ Գոր ջան, այս ախր այն դեպքը չի, երբ որ մենք, որտեղ ամեն քաղաքացի դիմակ իր համար է գրում առաջին հերթին, իր հարազատի, իր ընկերոջ, իր բարեկամի, որտեղ մեզնից յուրաքանչյուրը առաջին հերթին ինքը իր առողջության պատասխանատուն ինքն է առաջին հերթին։ Հիմա ես այդ նույն սխալը թույլ եմ տվել, ես ընդունում եմ այդ սխալը եւ վարակվել եմ կորոնավիրուսով։ Եվ հույս ունեմ ուրիշների չեմ վարակել, չգիտեմ էլ վարակել եմ թե չեմ վարակել։ Հիմա ես էլ քաղաքացի եմ, բացի վարչապետը լինելուց քաղաքացի եմ։ Հիմա ասեմ կառավարությունն ա՞ մեղավոր, որ ես կորոնավիրուսով եմ վարակվել։ Հələ լավա, որ ես վարակվել եմ, թե չես ասելիքը չէի կարող ասել։ Հիմա ասենք փողվարչ պարետը ինչ անի, առողջապահության նախարարությունը մեղավորա, նախարարը մեղավորա, որ ես կորոնավիրուս եմ վարակվել, կամ պարետը մեղավորա, որ ես կորոնավիրուս եմ վարակվել։ Համեցեք հարցը։ Առաջին հարցը Հանրային ռադիոյից Հասմիկ Դիլանյանն է հարցնում։ Անցած 2 ամսում կորոնավիրուսի մասին տեղեկություններն ու գիտելիքները էապես ավելացել են։ Եթե այդ նույն տեղեկությունները լինեին մարտ ամսին, նույն կերպ կգործեիք։ Գիտեք, վերջին շրջանում ավելի շատ մեր ես ավելի շատ տեղեկություններով հարստացել եմ կորոնավիրուսի վերաբերյալ մեր հանրության վերաբերմունքի մասի։ Որտեւ ես չեմ կարող մտածել, որ մեր երկրում կարող են այդքան հորդորներից, այդքան միջոցառումներից հետո լինի լուր եւ դա տարածվի, որ գիտեք, կորոնավիրուս չկա։ Այսօր էլ մենք այդ լուրի բանն ենք, պտուղները կոնկրետ քաղում ենք։ Ամեն օր շատ առատ բերք ենք հավաքում այդ լուրերի, որ կորոնավիրուս չկա, սուտ է այս ամեն ինչը։ Սարկած է, կառավարությունը թվեր է հրապարակում, որ բան անի, օգնություն ուզի։ Թե չէ մեր կառավարությունն էլ տենց օգնություն ուզող կառավարություն է, եթե օգնության կարիքը չլինի։ Մենք այ դրա պատուգներն ենք քաղում։ Հիմա կորոնավիրուսի մասին իհարկե շատ բաներ կա, որ նոր իմացել ենք։ Բայց մենք չենք կարող, մեզ շատ ավելի օգտակար կլներ, որ մենք այս տեղեկությունը մեր հասարակության այս վերաբերմունքի մասին ավելի շուտ իմանանք։ Չնայած երևի ավելի շուտ իմանանք, այն ժամանակ էլ ես նույն խոսակցությունը պետքա վարենք, ինչ պետքա անենք։ Եթե ես խոսակցությունը արդյունք կտար, այդ խոսակցությունը արդյունք կտա նաև հիմա, որովհետև ասում եմ, մենք դժոխք մտել ենք, բայց դեռ հումանիտար աղետի չենք հասել։ Մենք կարող ենք այդ դժոխքի միջով անցնել եւ պիտի անցնենք, արդեն մտել ենք, տարբերակ չունենք, բայց առանց հումանիտար աղետի։